Զգուշությամբ է աշխատում Միշան։ Հաճախորդը պատի այս նկարի տղամարդու սանրվածքից է խնդրել։ Զգուշ է, որ ականջը չկտրի։ Ամստերդամի Վան Գոգի թանգարանում էր այս գեղեցկության սրահը անցնող շաբաթ։ Վարսահարդարները մազերի, մատնահարդարները մատների վրա ստեղծագործում էին Վան Գոգի ներկայությամբ։ Վան Գոգի թանգարանը աշխատակիցները գեղեցկության սրահ էին դարձրել։ Բողոքի այսպիսի տարբերակ էին ընտրել, որովհետև Նիդերլանդներում մշակութային վայրեր այցելելը սահմանափակվել էր, իսկ գեղեցկության սրահներ ազատ կարող էին մտնել հաճախորդները։ Հիասափված ենք, մշակութային վայրերը պետք է փակ մնան, իսկ խանութները, գեղեցկության սրահները բացվեն։ Մենք այսպես բարձրաձայնում ենք, որ թանգարանները, գրադարանները նույնպես գործելու հնարավորություն ստանան։ Թանգարանի այցելուները նախիանում էին իրենց գեղեցիկ սանրվածքով ու մատնահարդարմամբ, հետո նաև արվեստի անգին նմուշներով, իսկ թանգարանի աշխատակիցները չեն մոռացել իրենց հիմնական գործը Վան Գոգի գույների մասին պատմելն է, թեկուզ եղունգներ ներկելիս։ Մենք ուրախանում ենք, որ այցելուները շատ են ու կարող ենք կրկին պատմել Վան Գոգի գույների աշխարհի մասին։ Զվարճալի է, մարդիկ իրենց եղունգներն են ներկում, իսկ մենք իրենց կոշիկների մասին ենք պատմում։ Այստեղ տարածքը բավականին մեծ է, սոցիալական հեռավորությունը կպահեն, այցելուներից էլ QR կոդ ու դիմակ կրել կպահանջեն։ Իրենց կառավարությանն ասում էին թանգարանի աշխատակիցները, պահանջելով փոխել որոշումը։ Գիդ վարձահարդարների բողոքը տեղ է հասել, թանգարանը 2 օր է բաց է։ Միայն թե այցելուները մի քիչ շփոթված են, կատակում է Լիզան, եկել են մասկ կտրելու, իսկ իրենց ասում են առանց տոմսի չի կարելի։ Ալբերտ Սերոբյան, Այլուր։